Բողոք ենք ստացել Ազատանի ջրամբարի հետ կապված։ Բողոքում են ձկնորսները, դաժե մի երիտասարդ տեսանյութ էր տեղադրել թրաշով սենց և բավականին հիմնավորված կերպով բարձրաձայնումով, որ 50,000 ցիացանափայլ իշխան, ինչ-որ տենց ձկան տեսակա, ես հեռու եմ ձկնորսությունից, որտեղ ձկնորսություն անելու համար պետք է ունենաս պողպատյա ներվեր, որը մենք չունենք, և մեծ համբերություն։ Եվ մարդը գանգատվում է, ասում է, որ այդ ոչ կամերախայտ, չգիտեմ, իշխան, 50,000-ը բացա թողնվել այդ Ազատի ջրամբարի մեջ, ընկեր ոստիկանապետ։ Եվ գոյություն է մի անհատականություն, մե բոզի տղա, ում բնապահպանները, այսինքն բնապահպանության նախարարության տեսչական մարմինը իշխարը գալու խաբան բռնմա հանմա ջրից, իա ոչ էլեկտրական թորերով, մորերով եւ 5 րոպե հետո այդ բոզի տղեն նորից հայտնվում է ջրի մեջ։ Ինձ ես մի անգամ զրուցում էի մի նորադուսու հետ, հաճելի անձնավորություն, ասես պարոն Ղուկասյան, դուք ո՞նց եք մտածում առնել ձկնորսության, ձկնագողության դեմը, որովհետեւ մենք արել ենք ու պիտի անենք։ Պարոն Ղուկասյանը տվեց կարճ պատասխան, որ ամենաառաջնայինը, նամալավան նորադուզ, մորադուզ եւ այլն պետք է ապահովված լինեն աշխատանքով, դեմից։ Եթե մենք ձեզ տալիս ենք աշխատանք, եւ դրանից հետո դու նորից ոչ սեզոնին մտնում ես Սևանա ձուկ կողանալու, ասես կգա մի ասես փուճուր վերտալոտ, որովդ կանցնի, կկրակի լոտքին, կհասնես, դուրս կգա, չես հասնի, կդառնաս Տիտանիկի պասաժիր։ Այդպեսին է լինելու ձկնագողության եւ ապօրինի ձկնագողության դեմ պայքարը։ Առանց ներվայնանալու, առանց զոհ մտցնելու, առանց բռնելու, կգա ուղղացի ռազմ, կուլիկ, բանի նման, բրազիլիայի նման, կկարակի, կհասնես, շուտ հասնես ապ, կհասնես, չէ՞, տղա ջան, ուրեմն քեզ կուտեն նրանք, ում որ դու պատրաստվում ես ուտել։ Ռադիկալ մեթոդ, միայն ռադիկալ։